Հայաստանում կոռուպցիան համատարած է եւ համակարգված։ Սա հայազգային կոնգրեսի գնահատականն է։ Այսօր կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օրվան մեր երկիրը միանալու առիթ չունի, կարծում է ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը։ Սկսած ամենաբարձրագույն պաշտոնյայի կողմից թալանվում է 2.5 միլիարդ դոլարի տարեկան գումար։ Իշխանության ներկայացուցիչները ընդդիմության հայտարարություններին լուրջ չեն վերաբերում։ Դեռ ավելին, հանրապետական պատգամավոր Կարեն Ավագյանը նույնիսկ մեղադրում է. Չստացված PR ակցիա։ Կարեն Ավագյանը վստահեցնում է, իշխանությունը պատրաստ է մինչև վերջ պայքարել կոռուպցիայի դեմ։ Ըստ նրա, պայքարը արդյունք չի տալիս, քանի որ հասարակությունը չի աջակցում իրենց։ Շատ դեպքերում նպաստում է եւ շատ դեպքերում էլ չի բարձրաձայնում։ Հանրապետական պատգամավորը նաև հորդորում է գնահատել իր իսկ խոսքերով կոռուպցիայի դեմ պայքարում իշխանությունների ահռելի աշխատանքը։ Ընդդիմադիր հայազգային կոնգրեսը ոչ միայն որևէ հակակոռուպցիոն գործընթաց չի տեսնում, այլև պնդում է։ Իշխանությունները, կառավարությունը ապացուցում են, որ իրենք են Հայաստանում կոռուպցիայի հիմնական աղբյուրը։ Ինչ էր խանգարում, որպեսզի իշխանությունները ընթացք տային վերահսկիչ պալատի բաց հայտած կոռուպցիոն փաստերին, հիշեցնում է Լևոն Զուրաբյանը եւ հավելում. անգամ հրաշքը երկրում իրավիճակը չի շտկի այս իշխանությունների օրոք։ Ենթադրենք, որ հրաշքով մի օր Սերժ Սարգսյանը արտանում է եւ որոշում է պայքարել կոռուպցիայի դեմ, նրան դա չի հաջողվելու։ Ստեղծված իրավիճակում Լևոն Զուրաբյանը մի ելք է տեսնում, որ իշխանության գա մի շարժում, որը ունի ժողովրդի աջակցությունը։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Վարժան Հոգտանյանը կոռուպցիայի դեմ պայքարում նույնպես առաջընթաց չի նկատում։ Նա ևս պնդում է, խնդիրը վերին օղակներում է։ Ի տարբերություն ընդդիմադիր գործիչների, պարոն Հոգտանյանը իշխանապողությունը բավարար պայման չի համարում երկրում կոռուպցիան արմատախիլ անելու համար։ Ուկրաինայի օրինակը նանջագույն հեղափոխությունը չբերեց նվազեցման կոռուպցիային։ Նա մեր ընդդիմությանը խորհուրդ է տալիս կոռուպցիայի դեմ խոսելիս հստակ ներկայացնել իրենց ռազմավարությունը։ Ինչպես է նա մտադիր այդ նպատակին հասնել։ Իսկ ինչու է կոռուպցիայի դեմ պայքարում пассив մեր հասարակությունը։ Այս արդյունքը Վարժան Հոգտանյանը հավասարապես մեղադրում է եւ իշխանությանը եւ ընդդիմությանը։ Նշենք, որ միայն Gallup միջազգային կազմակերպության տվյալներով Հայաստանում կառավարության կոռուպցիայի ընկալման ցուցանիշը 74% է, որն ամենաբարձրն է հարևան երկրների համեմատ։